Ես դիմում, զսպել, ես, չլինի, ես դիմում եմ իմ անդիմադիր գործընկերերին, եթե դուք չեք կարողանում ձեր գործընկերներին զսպել, դա կանեմ ես։ Ութող ովերվից էմեկի մոտ կասկած չլինի, որ արվել անելու եմ ամենախիստ ձևով։ Ես դիմում եմ իմ գործընկերերին, ամեն մի սադրանքի, մի արձագանքեք։ Մարտիկ պարտվել են, շատ մրմրացել են այդ բարդությունից այդ մրմուռը միջև հիմա ոմանց մեջ է չեն կարողանում հասկանան թե իրանք այդքան փող ծախսելուց հետո այդքան ապելություն տարածելուց հետո ойո ես ըսպնում եմ որ ապելություն տարածել են իրենք որովհետև քաղաքացիական պայմանագիրը սակցությունը եղել է անդիմություն Ես եղել եմ դիմություն ամենածանր ժամանակահատվածում, երբ որ իրոք Հայաստանի հանրապետությունում կային խախբանտարքյալներ, երբ որ կար մեծագույն կոռուպցիա, երբ որ կար ծեց, ջարդ, երբ որ ոստիկանները փողոցում կանանց ծեծում էին մահակներով։ Այդ ժամանակ քաղաքացիական պայմանագրի գուսակությունը իրեն ցուլ չի տվել նման ատելություն տարածել։ Այդ եկավ Այն ժամանակ երբ որ սկսեցին իրարից փողով առնել հերոստանկերություններ, որը պիսի վարկաբեկեն Հայաստանի Հանրապետության լեգիտիմ ընտրված, ընտրված իշխանությանը։ Արհամարեք, խնդրում եմ ձեզ։ Արհամարեք, դա իրաց թուլությունն է, դա իրաց անկարողությունն է, վերջին ճիճն է։ Գիտեք, այս ընտրությունների ընթացքում ես շատ կարևոր արձանագրում եմ, ուզում եմ ասել, այն բոլոր մարտիկ, ովքեր որ Հայ հյույանքներ օկտագործեցին եւ փորձեցին աճկի ընդնել, Հայաստանի ամբողջան ժողովուրդը իրանց մերժեց։ Մերժեց իրանց տերերի պես։ Եվ իրենք հայտնվեցին քաղաքական աղբանոցում։ Եվ ես ես կոչ եմ անում, խնդրում եմ, ես հասկանում եմ, որ մենք բոլորը շատ լավ գիտենք թե ինչ է կատարվել եւ ինչ է կատարվում, եւ մեր քաղաքացիները գիտեն։ Խնդրում եմ այդ մանը մունը սադրանքներին գործություն չունեցող, դաստիراكություն չունեցող մարդկանց արտահայտություններին, թե ներսը, թե դուրսը, մի արձագանքեք։ Էդ ինչ ձևա, ուզում եմ հասկանամ, падգամավորը վերակենում զերով է անում այս падգամավորին դուրս գալուց առաջ ասում է, դու էդ էդ ինչ ձևա։ Տեղը չեն վերել ուրենեկը։ Ասում եմ տեղը չեք վերել ուրեկ եկել։ Սա Հայաստանի Հանրապետության ազգային ժողովն է։ Ամենախիստ ձևով կկրկնում եմ։ Արձագանքելու եմ։ Կգնանք կդիմենք տարբեր տեղեր էթիկայի հանձնաժողովներ, սահմանադրական դատարան։ Ինչ ուզում եք արեք։ Ազգային ժողովը գործելույ է բնականոն ձևով, եւ այդ գործելու համար անելու եմ ամեն ինչ։ Այսքանը դեռ։ Երեդ 25 տարվա սա tax օրակարքով ձեռarnortsi օրակարքով փորձեք աբովյան ցուն շեղեք իսկ 2018 թվականին բռնած ճիշտ ճանապարից ես վստահ եմ որ հպարտ ազնիվ արթար արժանապատիվ աբովյանցիները վաղը իրենց ակտիվ մասնակցությամբ գնալու են ոչ ասեն այն մարդկերանցով քեր այն ուժերին ովքեր փորձում են իմ եղբայրների անվտակ ինքնավստահեն գնալու են բռնաբարար տեսակին ոչ ասեն գնալու են այդ մոսկուլավորներին սնապերիստերին այդ խուլիգան մաֆեին ոչ ասեն եւ ուղարկեն քաղաքական գերեզման քաղաքական գերեզման եւ վաղը ցանկացած անհատական աբովյանցին այդ անհատական թակավորին ապացուցելուա որ այլևս ապովյանո անհատական <th>ակավորներ չեն լինելու այսուհետ ապովյանի <th>ակավորը դա յուրաքանչյուր անհատական աբովյանցին է աբովյանի ապագան որոշողը դա անհատական յուրաքանչյուր անհատական աբովյանցին է եւ իր արդար աստված ցային աշվացային antrenչունով վերջակետը դնելու 25 տարվա խոլիգանօրակարքին մաֆեին աբովյանցներից են խոսում աբովյանցու ապագայից էկ խոսում ճակատագրից էկ խոսում ու խոսում amı ուշ որը 25 տարի Աբովյանցիների տանիկները, աբովյանցիների շենքերի տանիկները վերանորոգելու փոխարեն իրենց պալատների տանիկների վրա ոսկե ջրած արյուններ են դրել։ Աբովյանցու հոգսերից խոսում է Միուշ, ով 25 տարի աբովյանցուն վախի մտնոլորթի տակ է պահել և Աբովյանցու հաշվին հարստացել եւ հարստացրել է Աբովյան քարակի ապագայի հաշվին հարստացել եւ հարստացրել է իր հաստագզերին։ Երեխեքից են խո գրթությունից։ Երեխեքից խոսում amı ուշ ովքեր մեր երեխի մանկապարտեզները դպրոցները փողացել են եւ իրենց համար բիզնեսի աղբյուր են սարքել միլիոններ են աշխատել Հլա մի հատ խորացեք Աբովյան քաղաքում։ Մի հատ Աբովյան քաղաքում խորացեք եւ յուրաքանչյուր պատեզ մտեք եւ տեսեք վերելակների վիճակը, տեսեք շենքերի ամ مخիտար վիճակը, տանիկների ամ مخիտար վիճակը, փողոցների այդ կեղտոտ վիճակը, որը պատված է ամբողջությամբ աղբով, ամ مخիտար ճանապարհների վիճակը մեհ մտեք խորացեք մի հատ մտեք խորացեք մի հատ սուսումնա ծիրեք ու մի հատ այդ ծարուկյանի այդ հսկայական կիլոմետրանոց այդ տարածքին գնացեք մոտիկից ճանոթացեք տեսեք այնտեղ ինչ կյանքա աբովյանի ներսումիշ կյանքա կարծես այնտեղ 90-ականների չգիտեմ 41-րդ թիվը լինի իսկ ծարուկյանի այդ շեքեր կիլոմետրանոց զաբուրապատված տարածքը 21-րդ դարը լինի։ Ու հիմա այս տեսակը, այս տեսակը փորձում է մեր եղբայրների հաշվին ինքնավստահ հวี, մեր եղբայրների ապահովության եւ ավտագության հաշվին վզներա հաստատացումները եւ ալիգակներ դարձածները փորձում են մեր եղբայրների անվտանգ ինքնավստահ հวี, ինչ որ քաղաքական աչոկնե հավաքեն դա ձեզ աբովյանցին ցույց չի տալու հբար դազնիվ իսկական աբովյանցին արժանապատիվ աբովյանցին դա ձեզ ցույց չի տալու ես երդվում եմ իմ ամբողջ սրբություներով դուք ձեր եթ բռնած ձևով դուք երկար ճանապարհ չունեք դուք չեք իրոք աբոգանցիներ ձեզ Որևէ մեկը չի կարող ստել։ Ձեզ որևէ մեկը չի կարող սպառնալ, շանտաժանել, որ եթե մենք ձեր մեջքին կանգնած են։ Մենք ձեզնից մեկն ենք, ով հarts կունենա ձեզ այդ խուլիգանական բարոյականքով, ապա հarts ունի